1965 թվականից շահագործման հանձնված Գարեգին Նժդեհի փողոցի ուղետարը, հայտնի Վստրեչի կամուրջը, որը մայրաքաղաքի կենտրոնի տրանսպորտային փոխադրումների համար կարևոր նշանակություն ունի, երկար տարիներ անմխիթար վիճակում էր։ Խնդիրը լուծելու նպատակով Երևանի քաղաքապետարանի պատվերով հետազոտվեց ուղետարը, կազմվեց վերականգնման և ամրացման աշխատանքների նախագիծ, այն իրականացնելու համար սահմանվեց մրցույթ, հրապարակվեց հաղթողի անունը, գործը սկսվեց։ Սակայն վերակառուցման նպատակով փետրվարի 25-ից փակված ուղետար կամրջի ամրացումն ապրիլիս դադարեցվեց։ Դա հիմնավորում է քաղաքապետարանի կառուցապատման ներդրումային ծիգի տնօրենի առաջին տեղակալը։ Երբ որ նրա ասֆալտապատ ծածկը քանդվեց, պարզվեց, որ փաստորեն այն սպասված երևույթները, այն ուսումնասիրությունները լիարժեք չեն, և փաստորեն բետոնի կրող կոնստրուկցիաները ավելի շատ են հողմնահարված, արմատուրաները, այդպես ամառանները ամբողջությամբ քայքայված, բացված և այլն, վերանորոգել էսպես ուղղակի, գտնում ենք ոչ նպատակահարմար, որոշում կայացվեց, որ միանգամ ևս ուսումնասիրություն կատարվի։ Պատվիրեցինք նոր նախագծեր։ Եվ ահա, այս տարվա մարտից սկսվեցին լայնածավալ շինարարական աշխատանքներ։ Նորոգվել են հենարանները, հեծանները, ավելացվել են ամրաններ, տարածքը բետոնապատվել է, 14 մետրանոց թռիչքի երկարությունը դարձել է 28 մետր, ապամոնտաժվել է թռիչքային 4 հենարան։ Այժմ իրականացվում են հենասյուների արտաքին լուսավորության ցանցի տեղադրման աշխատանքները։ Ըստ մասնագետների, նախկին 30 տոննայի փոխարեն կամուրջը կունենա ավելի քան 80 տոննա բեռնատարողություն։ Եթե նորմալ շահագործումը տեղի ունենա, նկատի ունեմ մաքրեն, ջրահեռացումները պահեն, հետևեն, շահագործեն, ուրեմն առնվազն 80-ից 100 տարի կամուրջին էլ կարելի է մոտ չգալ ընդհանրապես, այսինքն վերանորոգման կարիք չի լինի։